Այլ ու սարգելի հեռուստադիտողներ, ողջում ենք բոլոր նրանց, ովքեր առավոտը սկսել են բացենյակի հետ ողջունում ենք ձեզ եւ մաղթում ենք բարձր տրամադրություն։ Բարի լույս, սարգելի հեռուստադիտողներ, բարի լույս եւ բարի առավոտ։ Հիշեցնենք, որ մեզ կարող եք հետևել նաեւ օնլայն հարթակներում 3w.fortunatv.am եւ մեր YouTube-յան կայքի էջում Fortuna 1 TV։ Այսօր նոյեմբերի 1-ն է տարվա 305-րդ օրը տարվա ավարտին, մնում է ընդամենը 60 օր։ Եվ այս բաժնում ես եւ Թաթուլը ձեզ ենք ներկայացնելու, թե տարբեր ժամանակաշրջաններում, բայց նոյեմբերի 1-ին ինչ իրադարձություններ են կատարվել։ Այսպիսով 1179 թվականին Ֆրանսիայում թագադրվում է Ֆիլիպ 2-րդ թագավորը նոյեմբերի 1-ին։ Եվ նոյեմբերի 1-ին իհարկե կարող է հենց այսօր հենց այս պահին էլ ինչ-որ իրադարձություն է լինում, որ կարող է նաև մնալ պատմության մեջ, իսկ 1520 թվականին հայտնաբերվում է Մագելլանի նեղուցը, դե իհարկե Մագելլանի կողմից։ Իսկ 1555 թվականի նոյեմբերի 1-ին ստեղծվում է Ռիո դե Ժանեյրոն։ Իսկ ովքեր սիրում են Շեքսպիրին, նաև դրամատուրգիան, սիրում են նրա սոնետները եւ իհարկե հատկապես պիեսները, նրա գլուխ գործոցներից մեկը Օթելլոն 1604 թվականին Լոնդոնում առաջին անգամ բեմադրվեց։ Իսկ 1755 թվականի նոյեմբերի 1-ին Լիսաբոնում վատ դեպք է պատահել, ցունամիից զոհվել է 60-ից 90,000 մարդ։ Նոյեմբերի 1-ին 1894 թվականին, ինձ թվում է, այսպես ցարական Ռուսաստանի ժամանակ հետաքրքիր դեպք տեղ ունեցավ, որովհետև Նիկոլայ 2-րդը դառնում է Ռուսաստանի նոր եւ վերջին ցարը։ Իսկ 1897 թվականի նոյեմբերի 1-ին Իտալիայի թագավորության Թուրին քաղաքում հիմնադրվում է Յուվենտուս ակումբը։ Ինչու՞ է շատ հետաքրքիր այս դեպքը, որովհետև այսպես ռումբաշինության պատերազմի մեջ, այսպես այդ երևույթը օգտագործելու համար 1911 թվականին Իտալիայի թագավորությունը, այսպես Թուրքիայի դեմ, այսպես քաղաքական պատերազմի ժամանակ առաջին անգամ ռումբեն նետում իր վրա։ Իսկ արդեն 1918 թվականի նոյեմբերի 1-ին արևմտյան Ուկրաինան անկախություն է ձեռք բերում Ավստրո-Հունգարիայից։ Շատ լավ հարևաններ ունենք, գիտենք Հայաստանը, հարգելի բարեկամներ, եւ այդ լավ ճակերտավոր լավ հարևաններից մեկն էլ 1922 թվականին Թուրքիայի Մուստաֆա Քեմալ Աթաթուրքի պահանջով հրաժարական են տալիս Օսմանյան վերջին սուլտան Մահմեդ 6-րդը։ 1952 թվականի նոյեմբերի 1-ին ԱՄՆ-ում առաջին անգամ իրականացվում է ջրածնային ռումբի փորձարկումը։ Իսկ 1945 թվականին Ավստրալիան միանում է ՄԱԿ-ին։ 1954 թվականի նոյեմբերի 1-ին Ալժիրի պատերազմի սկիզբն է համարվում։ Իսկ 1000 դեպք եմ ասելու, 1970-ական թվականներին Ֆրանսիայի գիշերային ակումբներում ծագում է հրդե, որից հետո է զոհվում են մոտավորապես 146,000 մարդ։ Իսկ 1981 թվականի նոյեմբերի 1-ին Անտիգուան և Բարբուդան անկախանում են Միացյալ Թագավորությունից։ Իսկ 1993 թվականին Մաստրիխտի պայմաններով ստեղծվում է Եվրոմիությունը, իսկ Թուրքմենեստանում շրջանության մեջ է դրվում նոր մանետ արժույթը, հարգելի բարեկամներ։ Եվ առիթից օգտվելով մենք կարող ենք շնորհավորել բոլոր նրանց, ում ծնունդը որ նոյեմբերի 1-ին է, շնորհավորում ենք ձեզ։ Իսկ այժմ հարգելի հեռուստադիտողներ, տեսանյութ մեր գործընկերների կողմից, մնացեք Ֆորտունա մարզայինի եթերում, կվերադառնանք։ Ծնվում են մարդիկ, որ դեմք ու դիմագից են տալիս իրենց սնուցող մայր ժողովրդին։ Այսպիսին էին Մեսրոպ Մաշտոսն ու Խորենացին, Թորոս Ռոսլինն ու Նարեկացին։ Այդպիսին է Վիկտոր Համբարձումյանը, այսպես է բնութագրել Վիկտոր Համբարձումյանին նկարիչ Մարտիրոս Սարյանը։ 1908 թվականի սեպտեմբերի 18-ին ծվել է 20-րդ դարի մեծագույն գիտնական, հայ հայտնի աստղաֆիզիկոս, գիտությունների ազգային ակադեմիայի ակադեմիկոս, տեսական աստղաֆիզիկայի հիմնադիրներից Վիկտոր Համբարձումյանը։ Համբարձումյանի աշխատությունները վերաբերում են աստղերի եւ միգամածությունների ֆիզիկայի, աստղային աստղագիտության, աստղային համակարգերի դինամիկայի, աստղերի եւ գալակտիկաների տիեզերացնության եւ մաթեմատիկական ֆիզիկայի բնագավառներին։ Համբարձումյանը հեղինակն է սկզբունքորեն նոր տիեզերացնական հայեցակարգի։ Վիկտոր Համբարձումյանը ստալինյան մրցանակի կրկնակի դափնեկիր է, սոցիալիստական աշխատանքի կրկնակի հերոս, Հայաստանի ազգային հերոս, Ռուսաստանի Դաշնության պետական մրցանակի դափնեկիր, արժանացել է բազմաթիվ ակադեմիական պարգևների։
Նա բյուրականի աստղադիտարանի հիմնադիրն է, որի ամփոփոխտնօրենն է եղել մինչև 1988 թվականը։ 1961-ից 1964 թվականներին եղել է միջազգային աստղադիտական միության նախագահ, երկու անգամ ընտրվել է գիտական միությունների միջազգային խորհրդի նախագահ։ Համբարձումյանի անվանպ է կոչված թիվ 1905 փոքր մոլորակը, որ հայտնաբերել է Սմիռնովան Ղրիմի աստղադիտարանում 1972 թվականի մայիսի 14-ին։ Վիկտոր Համբարձումյանը մահացել է 1996 թվականի օգոստոսի 12-ին Բյուրականում։ Նա թաղված է Բյուրականում մեծ աստղադիտակից ոչ հեռու աստղադիտարանի գերեզմանատանը։ Իր կտակում գրում է. «Կտակում եմ ինձ հաջորդող սերունդներին, թոռներիս, ծորներիս տիրապետել հայոց լեզվին. Ամեն մեկը պետք է իր պարտքը համարի ուսումնասիրել հայոց լեզուն, գրագետ լինի հայերենից. Մենք փոխանցում ենք սերունդներին ոչ թե արյուն, այլ գաղափարներ, և այդ գաղափարների մեջ ինձ համար ամենաթանկը հայոց լեզուն է. Յուրաքանչյուր սերունդ պարտավոր է սովորեցնել հաջորդին հայոց լեզուն. Գիտցիր, որ քանի ապրում եմ, իմ կյանքի ամենամեծ երջանկությունը եղել է և կմնա հայոց լեզվին տիրապետելը. Ցանկանում եմ երջանկություն բոլորիդ, դա նշանակում է, որ պետք է լավ տիրապետել հայոց լեզվին»։ Բարելույս ենք ասում բոլոր նրանց, ովքեր ինձ նոր միացան մեզ, ասեմ, որ մեզ կարող եք դիտել մեր online հարթակներում 3w.fortunatv.am-ով, իսկ մենք շարունակում ենք մեր այսօրվա եթերը և ներկայացնելու ենք հետաքրքիր նյութեր բուսական, այսպես ծակում ունեցող ուտելիքները նախընտրողների համար, որն է կոչվում վեգենություն։ Եվ այսպես վեգենները, հարգելի բարեկամներ, ովքեր են, նրանք այս տերմինը հայտնվել է որպես բուսականություն դասակարգումից մեկ շրջանառության մեջ մտնող նոր երևույթ, որովհետև բուսակերները դրանք տարբեր մարդիկ են, իսկ վեգենները դրանք տարբեր են, ովքեր բացառում են բացառապես ոչ մի կենդանական նյութ, դա կապված է կալթի հետ, ձվի հետ, մի խոսքով բոլոր տեսակի այն սննդամթերքները, որոնք ունեն այսպես կենդանական ծագում, նրանք հրաժարվում են ամենից և բացառապես օգտվում են բուսական ուտեստներից։ Եվ հիմնական նրանց այսպես կարելի ասել լոզունգն այն է, որ նրանք զերծ մնալով կենդանական ծագում ունեցող ոչ մի բանից համարվում են նաև կոպիտ ասած կենդանապահներ, կենդանապաշտպան մարդիկ, ովքեր փորձում են լինել այդ կատարելությունը իրենց մարմնի նաև ուտեստների միջոցով գտնել հենց այդ ձևով, չվնասելով ոչ մեկին և չուտելով ոչ մեկին։ Հետագայում հարգելիներս բուսակերության սննդակարգի տարբերակների բազմազանությունն ավելացավ, որն էլ մի շարք դեպքերում ուղեկցվում էր սննդակարգի վերաբերյալ փոխզիջումներին, այսպես այդ հիման վրա նաձակեց լակտոբուսակերությունը, որոնք որ թույլատրում են ձուն և կաթնեղենը և վեգանությունը, որը որ ոչ մի բան չի թույլատրում, կան նաև բուսակերությանը մոտ դիետաներ, պեսկետարիություն, պոլոտարիություն, ֆլեքսիտարիանիզմ, վեգանիզմ, մրգակերություն։ Վեգանական հասարակության նախաձեռնությամբ 1994 թվականից սկսած ամեն տարի նոյեմբերի 1-ը նշվում է որպես վեգանների միջազգային օր։ Այո, շնորհավոր ենք բոլոր վեգաններին և ինձ թվում է Հայաստանում մի քիչ դժվար է լինել վեգան, որովհետև մի տեսակ չեմ պատկերացնում այդ երևույթը, որովհետև հատկապես ռեստորաններում կամ ինչ-որ կան շատ հիշտ սահմանափակ քանակությամբ ուտեստներ, այո, բայց կան, իհարկե կան և կարող է գտնել, բայց այնուամենայնիվ Հայաստանը ինձ թվում է վեգանների համար այն ոչ բարենպաստ տեղ չէ, և վեգանները նաև հրաժարվում են կաթից, վեգանները այսպես կողմից կովի կաթը չեն օգտագործում, քանի որ կաթնեղենը և մնացած այդ կաթնաշորերը, որոնք կան, նրանք ժամանակակից կենդանաբուծության մեջ կովերը իրենց ողջ կյանքում մտածում են, որ չեն ապրում նորմալ բնականոն հունով, որովհետև նրանց բռնի ուժով են կթում և այդ սիստեմատիկ նաև կթելու այդ պայմանները, պրոցեսը նաև կարող է բերել շատ բակտերիաների և հիվանդությունների հենց կաթի միջոցով կարող է փոխանցել։ Եվ որոշ վեգեններ էլ պնդում են, որ կենդանի մեծ, ոչ մեծ կենդանիները, ոչ բոլորն են սնվում կաթով, և նրանք էլ կարող են զերծ մնալ, բայց ուսումնասիրությունները ցույց են տվել, որ հյուսիսային եվրոպոիդները և նեգրոիդների մեծ մասը, օրինակ մեծ տարիքում հենց նրանք սնվում են կաթով, և հենց կաթով է պայմանավորված նաև նրանց ապրելակերպը։
Նրանք չեն օգտագործում նաև ձու եւ ինչով են բացատրում չօգտագործելը։ Վեգանների տեսանկյունից ձուն չի օգտագործվում առաջին հերթին թռչնաբուծարաններում թխսկան հավերին անընդունելի ձևով պահելուց։ Իսկ մյուս կարևոր պատճառն այն է, որ ձվի մի մասը այնտեղ օգտագործվում է թխսկանների գլխականակն ավելացնելու համար, արական սեռի ճուտիկներին ոչնչացնում են։ Ահա այդ իսկ պատճառով վեգանները չեն ուտում ձու։ Նաև նրանք չեն ուտում մեղր, վեգանները։ Վեգանները չեն ուտում մեղր, ինչքան էլ մենք գիտենք, որ դա հավաքվում է ծաղիկներից, բուսական այսպես ծագում ունի, բայց նրանք պնդում են, որ եւ իհարկե դա այդպես է, որ մեղուն բացի այդ նեկտարը հավաքելուց, նաեւ իր կողմից է ինչ-որ բան արտադրում եւ սարքելով մեղր օգտագործում է այնտեղ, բացի դրանից նաեւ նրանք պնդում են, որ ինչպես նաեւ մենք խլում ենք մեղրը այդ կենթանիներից, որովհետեւ նրանք հավաքում են այդ պաշարը իրենց համար, մենք խլում ենք նրանց պաշարը եւ նաեւ երբեմն ոչնչացնում են առանձին այսպես մեղուների ընտանիքներ եւ Borres. Վեգանները նաև դեմ են մորթու օգտագործմանը, նրանք դեմ են, որ կենթանիներին որսում են եւ այսպես ասած նրանց մորթին վերցնում, նրանք դեմ են նաև նրանց բուծմանը եւ հետագայում սպանդի դեմ, բացի այդ մորթին օգտագործելու համար ասում են, որ դրանք թունավոր նյութերով են մշակում, որն էլ մեր մթնոլորտի բնության համար վատ հետևանքներ է ունենում։ Կան շատ մարդիկ, ովքեր որ վեգաններ չեն, սակայն ամեն դեպքում մորթին նրանք չեն նախընտրում։ Շատ ոչ վեգաններ նույնպես քննադատում են բնական մորթիով հագուստ կրելը եւ ընդդեմ դրա են խոսում։ Այո, եւս մեկ անգամ շնորհավորենք բոլոր նրանց, ովքեր կարողանում են, որովհետեւ ոչ բոլորս կարող ենք իրոք այդքան մեծ կամքի ուժ ունել եւ հրաժարվել այսքան ախորժալի, այսքան խորտիկների մեջ հրաժարվել այդ ամենից եւ տրվել նրան, որ մտածելով կենթանիների կամ կենթանական ծագում ունեցող բոլոր մսամետրիկների եւ ուտեստների վրա հրաժարվել եւ զերծ մնալ դրանից, կատարելությունը գտնել հենց բուսականի մեջ։ Շնորհավորում ենք եւս մեկ անգամ ձեր տոնի կապակցությամբ եւ ցանկանում ենք, որ ձեր կամքի ուժը ուղեկցի ձեզ մինչև ձեր կյանքի վերջ, բայց նաև զերծմնակի վանդություններից եւ իմունիտետի խանգարումներից։ Շնորհավորում ենք սիրելի վեգաններ, իսկ այժմ գեղեցիկ երաժշտական կատարում, այնուհետև կմիանանք մեզ արդեն հյուրասրահ բաժնում։ Եվս մեկ անգամ ասում ենք բարի լույս եւ բարի առավոտ բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան Ֆորտունա մարզայինին։ Գտնվում ենք մեր հյուրասրահ բաժնում հարգելի հեռուստադիտողներ եւ այժմ մեծ սիրով ներկայացնեմ այսօրվա մեր հյուրին։ Լեռու տարածաշրջանային պետական քոլեջի դասախոս, ուժային երամարտի Հայաստանի բազմակի չեմպիոն, սպորտի վարպետ Ղազարյան Արմեն։ Բարի լույս։ Բարի լույս։ Ինչպե՞ս է տրամադրությունը։ Շատ լավ։ Եվ այսպես ինչպես ենք սկսում մեր առավոտները, այ սպորտի վարպետի դասախոսի Արորյան, ինչպես է սկսում։ Առավոտները ներարթնանալուց հետո անպայման թեթև նախավարժանք, նախաճաշ պարտադիր, խորհուրդ կտամ բոլորին թեթև նախաճաշ անել առավոտները, այլ ոչ թե անոթի փորի դուրս գալ, դա ասեմ օգտակար չի այդ կանարողությանը։ Չնայած ոչ մասնագետներ խորհուրդ են տալիս նախաճաշ չանել, չգիտեմ։ Չէ, մենք նույնպես խորհուրդ ենք տալիս նախաճաշ։ Ավելի շատ դրանից օգտվում են մարդիկ, ովքեր ունեն դիետաներ են պահում կամ ինչ-որ, չգիտեմ։ Բայց առհասարակ, այո, մասնագետները խորհուրդ են տալիս առողջ ապրելակերպի համար օրը սկսել հենց ինչ-որ նախաճաշով, թեթև նախաճաշ, բայց ունենալ։ Ինչ մասնագիտություն ունեք։ Մասնագիտությամբ ֆիզկուլտուրայի մարզիչ մանկավարժ եմ, բայց երկար տարիներ զբաղվելով ուժային երամարտով, կարելի ասել, նաև պրոֆեսիոնալ սպորտսմեն եմ։ Մենք մի փոքր գնանք ձեր այս երիտասարդություն ավելի շատ, ինչպես սկսվեց առաջին քայլերը հենց ուժային երամարտում եւ առհասարակ ինչ է նշանակում ուժային երամարտը, հա, որպեսզի մեր հեռուստատողը ավելի այսպես մոտիկից ծանոթանա այս սպորտաձևին։ Ճիշտ ասած, սպորտով շատ վաղուց եմ սկսել զբաղվել, 6-7 տարեկանից, ճիշտ է, սկզբից մարմնամարությամբ է զբաղվել, բայց հետագայում տարիքի հետ մեկտեղ հասկացա, որ իմ մոտ ավելի զարգացած է ուժային որակները եւ ընտրելով այդ մարզաձևը, դեպ իմ մարզիչը եղել է Վարլերի Ժամհարյանը, Հայաստանում ինքը մեծ դեր խաղացել տվյալ մարզաձևը եւ բոդիբիլդինգը զարգացնելու համար, ու այդ ձևի մարզիչ ունենալով մեկտեղ մենք ամբողջ թիմով աշխատել ենք, ցկտել ենք հասնել հաջողություն, չնայած վատ պայմաններ ձեռնելով մարդիկ կարողացել են ինչ-որ արդյունքի հասնել։
Ինդեպ ասեմ, մեր սենց ասաց սերունդը, տվյալ մարզաձևի Վանաձորյան շատ ուժեղ սերունդ էր ու ամեն մրցունեց վերադարնում են մեդալներով։ Եթե 10 քաշային կար կար, 8 քաշայինը հաստատ Վանաձորի օլիմպիա մարզակումն էր բերում։ Չնայած տարիների ընթացքում այդ ոնց որ մի քիչ սերնդափոխություն եղավ, բան եղավ, չկարողացանք պահել այդ։ Հիմա սպորտը ավելի շատ տեղափոխվել է վիրտուալ աշխարհ, այնտեղ կրվում են ավելի շատ այսպես հեռակառավարման վահանակներով, ավելի շատ այլ ոչ թե հենց իսկականից կամ հենց նույն մարզաձևերի նույնպես, հա։ Դասախոսը եւ սպորտսմենը որտեղ են իրար օգնում եւ որտեղ են խանգարում։ Խանգարել չեմ կարծում, որ խանգարում են օգնելու առումով։ Սպորտսմեն դասախոսը ավելի հոգեպես ավելի հանգիստ է։ Այո, սպորտսմեն դասախոսը ավելի հանգիստ է։ Կարողանում է հասկանալ, կարողանում է գնահատել ու տարբերությունները այդքան չի դնում։ Ինչպես է գնահատում այսօրվա մեր սերնդի մարզված վիճակը։ Մարզված վիճակը։ Լավ հարց է, ճիշտ ասած, հիմա ժամանակակի սպորտը այնքան է զարգացել, բայց որոշակի խնդիրների պատճառով մեր Վանաձորյան երիտասարդությունը կեսը խուսափում է, կեսը հնարավորություն չունի։ Մի մասը, չգիտեմ, ուրիշ նախասիրություններ ունի։ Ինչո՞վ է պատահված։ Ինչը։ Հնարավորություն չունենալը, ինչի՞ նկատի։ Այս սոցիալական խնդիրներից ելնելով, որ ոչ մարզաձևեր անհրաժեշտ է սպորտային գույք, անհրաժեշտ է սնունդ, չգիտեմ, նման հարցը ոնց որ խանգարում են մարդիկ, բայց եթե ցանկությունը կա, ինձ թվում է դա արդեն երկրորդ պլան է։ Իսկ ինչ վերաբերում է մեր ուժային երամարտի մասին, մի քանի այսպես ինֆորմացիոն բան կասեմ, այդ մարզաձևը միջազգային լեզվով կարելի ասել power lifting, որ ուժ բարձրացնել, ու առաջացել է 50-ական թվականներին Մեծ Բրիտանիայում եւ Ամերիկայում ձևավորվել այդ երկու երկրներում, հետագայում մեծ տարածում ակտե եւ Եվրոպայում եւ աշխարհի այլ երկրներում։ Խորհրդային միության ժամանակ այդ մարզաձևով շատ քիչ են զբաղվել, ոնց որ ինչպես կարատեն, բասկամարտը, նման բոդիբիլդինգը ոնց որ համարվել է կապիտալիստական մարզաձև։ Խորհրդային, հա, խորհրդային միությունը ոնց որ աչք են փակել մարզաձևին, բայց ինչպես է Վանաձորում, այնպես է տարբեր քաղաքներում հետ խորհրդային միության մարդիկ սկսել են այդ մարզաձևը զարգացնել։ Այ Վալերի Ժամհարյանի մարզակունգը, Օլիմպիան սկսել է աշխատել 70-ական թվականներից։ Այն սովետական ամենա պիկ ժամանակներում ու իր աշխատանքի շնորհիվ նույնիսկ ինքը վարձած, ցենց ասած, աշխատանք է վերածել, ու դա համար ինքը գնահատվել է նաև խորհրդային միության ժամանակ։ Այ համարվելով այդ ձևի մարզաձևեր, ինքը նաև գնահատական կարողացել։ Մեր մարզաձևը Հայաստանում հիմնականում ձևավորվել է որպես ֆեդերացիա 1990 թվականից։ Ֆեդերացիայի նախագահ, հիմնադիր նախագահ Ռազմիկ Այվազյանն է, որը հանդիսանում է հիմա արդեն պատվավոր նախագահ այդ մարզաձևի, որը կրկին անգամ մանկավարժ է եւ աշխատում է Երևանի Պոլիտեխնիկական համալսարանում որպես ֆիզկուլտուրայի մանկավարժ, ու մեծ ներդրում է կատարել այդ մարզաձևում, բայց այլ եմ ասում, եւ ի ամենաշատ ներդրում կատարողներից մեկը հենց Վալերի Ժամհարյանն է այս մարզաձևի մեջ։ Շատ լավ։ Մենք նշեցինք, որ Հայաստանի բազմակի չեմպիոն եք, մի փոքր էլ խոսենք դրա մասին, երբ եք դարձել չեմպիոն եւ ինչ ծանրություն եք բարձրացրել։ Հա։ Հայաստանի մրցումներ սկսել եմ մասնակցել 1999 թվականի ZEP 9-րդ դասարանի, 9-րդ 10-րդ դասարանի, ու առաջի արդյունքները ու վերջի արդյունքները թե համատենք, մոտ 200-300 կիլոյի տարբերություն տվեց։ Դե բարձր որ տարիների ընթացքում ավելի էս ուժեղանում։ Թե 200 կիլոյի տարբերություն տվեց։ Չէ, վերջի արդյունքը, եթե նայենք, եղել է մի մրցումի ժամանակ 670 կիլոգրամ երամարտի արդյունք։ Երեկվարություն իար հետ կքանիս, պարկած սեղմում եւ տեղից փոկում առությունը։ Առաջիկայում ինչ-որ նոր առիթներ կան, որտեղ որ պետք է գնաք, մասնակցեք նոր մրցումներին։ Ցավոք սրտի, եթե գիտեք, պրոֆեսիոնալ սպորտը ունի իր դրական եւ բացասական կողմը, եւ գրեթե բոլոր պրոֆեսիոնալ սպորտսմենները ունեն վնասվածքներ։ Ու նաեւ մեր մարզաձևը լի է վնասվածքներով, ճիշտ է, ինքը շատ
դրական կողմը ունի, բայց բացասական կողմը չեմ կարող անտեսել։ Ու եւս ես էլ վնասվածք ծերբեցի այդ մրցումների ժամանակ, բայց դրանից հետո մի քանի այլ մարզաձևերով կրկին փորձել եմ ու վերադարձել եմ սպորտ։ Հիմա առայժմ Պասիվ շրջան է, մրցումային շրջան։ Վերականգնողական շրջան է։ Վերականգնողական, դեռ մտածում եմ, որ ես նոր մարզաձևով նոր կրկին ելույթ ունենալ։ Իսկ այդ դուք անձամբ զբաղվում եք նաև մարզչական գործունեությամբ հենց այս սպորտաձևում։ Չէ, ցավոք սրտի, հիմա առայժմ մենակ որպես դասախոս եմ աշխատում, բայց որոշ բաներ նաև կիրառում եմ ուսանողների համար, ճիշտ կեսվածք ուժ ունենալու համար։ Ահա, ինչ եք դասավանդում? Ֆիզկուլտուրա։ Այո, ֆիզկուլտուրա եք դասավանդում։ Եվ իսկ երբ եք սպորտի վարպետ այդ կոչմանը արժանացել? Ճիշտ ասած, ես սպորտի վարպետի նորմատիվը լրացել եմ 2004 թվականին, բայց ինչ-ինչ խնդիրներով սպորտի վարպետի կոչումը ստացել եմ 11 թվականին, 2011-ին։ Շատ լավ։ Իսկ այ լինել սպորտի վարպետ եւ լինել նաեւ Հայաստանում այսպես արդեն մի քանի անգամ չեմպիոն, պարտավորեցնող է, ինչ տվեց ձեզ եւ այ ոնց ես գում մարզիկը իրեն այդ գնահատական է արդեն ներքո։ Ճիշտ ասած, երևի ամեն մեկ մի սպորտմեն ինքն այ անգնահատական է տալիս առաջի հերթին։ Ու ինքնավստահություն ավելի է բարձանում մարզիկի ցանկացած բնակավարում, ինչ որ մի բան արած մարդու համար ինքնագնահատական է, ինքնիսկյան բարձանում է։ Ու տվյալ մարզաձևը, երրամարտը, օրինակ բոդիբիլդինգը, մարդուն մենակ բավական է, որ իր կեսվածքը բանը փոխելով նաև փոխում է իր հոգեկան աշխարհը։ Ավելի հանգիստ ենք դառնում, ավելի վստահ ենք դառնում, ու այդ չեմպիոնությունը այդքան էլ դրակ բան, ինչ որ դեր չկա, ինչքան այդ մարզաձևի բնորոշ հատկությունն է, որը փոխում է մարդուն։ Այո։ Սկսնակ մարզիկներին դուք ինչ կառաջարկեք։ Խորհուրդ կտամ սպառվել ցանկացած մարզաձևով, պարտադիր չէ ուժային երամարտ կամ, չգիտեմ, ֆուտբոլ կամ վոլեյբոլ, ինչ էլ որ սպառվեն, սպառվեն ուշադրությամբ, խուսափեն վնասվածքներից։ Ժամանակակից գիտությունը, տեխնիկան թույլ է տալիս, որ մեր սպորտմենները հետևեն միջազգային նորություններին ու հետևելով ինտերնետային այդ որոշակի բաներին կարող են ավելի լավ արդյունք ունենալ։ Մեր ժամանակ ուրիշ էր։ Ուրիշ էր, մենք ամեն ինչ անում էինք գրքով, ամսագրերով ու նման բաներ։ Այդ ժամանակներում շատ ավելի լավ էր, քան այժմ։ Դե հա, երևի հա։ Եթե ճիշտ օգտագործենք տվյալ այդ տեխնիկաները, ինձ թվում է ավելի լավ է։ Հա, եթե ճիշտ օգտագործենք, օրինակ ինտերնետային պատապունքները ինչով ավնաս։ Որոշ մասնագետներ, մարզիկներ հետևելով պրոֆեսիոնալ պատապունքներ, իրանք փորձում են նման բաներ անել, նման վարժություններ, նման պատապունքներ անել, բայց մի բան չգիտակցելով, որ նման պատապունքները ուղղվում են նաև այլ սպորտային սնունդով, որոշ մարզիկներ օգտագործում են նաև արգելված դեղամիջոցներ, ու այդ պահապունքներն անկանում են այդ օգտագործելով։ Իսկ ով չի օգտագործում այդ պահապունքանում, արդեն օրգանիզմին մեծ վնասապատճառ։ Դա համար պետք է ոնց որ գիտակցելով անել ամեն ինչը, ինչ այդ նորություն տեսնում են, թեկուզ թեթև փորձելով, թեկուզ միանգամից ծանրաբեռնվածության մեջ չմտնեն։ Մեր եթերաժամը մոտեցավ իր ավարտին, եթե ունեք խոսք մեր հեռուստադիտողներին, խնդրեմ եթերը ձերն է։ Բոլորին խորհուրդ կտամ, սպառվեք սյուղական սպորտաձևերով, ինչ որ լողով, վազքով, առողջ եղեք, առողջ սնվեք, հաջողություն։ Այո։ Մենք ձեզ ենք մաղթում հաջողություն եւ իհարկե նաեւ այդ ձեզ մնալ վնասվածքներից եւ նորից շուտապույտ ինչ որ ռեկորդներ նույնիսկ այո նորանոր ձեռքբերումներ այս մարզաձևում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Իսկ դուք սիրելիներս մնացեք մեզ հետ, կվերադառնանք։
Լավորվա սկիզբը արդեն իսկ դրված է հարգելի հեռուստադիտողներ, քանի որ դուք միացել եք Fortuna մարզայինին։ Հիշեցնենք նաև, որ մեզ կարող եք հետևել online հարթակներում fortunatv.am և YouTube-յան մերկայքի էջում Fortuna 1 TV։ Իսկ ահա այս բաժնում էլ ձեզ ենք ներկայացնելու Մագելանի նեղուցի և Rio de Janeiro-ի մասին։ Ինչպես առաջին մասում նշեցինք, 1520 թվականի նոյեմբերի 1-ին հայտնաբերվել է Մագելանի նեղուցը։ Նեղուցը գտնվում է հարավային Ամերիկա մայրցամաքի և Հրո երկիր արշիպելագի միջև։ Ափերը պատկանում են Չիլիին, միացնում է Ատլանտյան և խաղաղ օվկիանոսները։ Երկարությունը մոտ 550 կիլոմետր է, նվազագույն լայնությունը 3.3 կիլոմետր։ Նվազագույն խորությունը նավարկուղում 31-33 մետր է։ Նավարկությունը վտանգավոր է արևմտյան ուժեղ քամիների, մեծ քանակության ստորջրյա ժայռերի և ծանծաղուտների պատճառով։ Գլխավոր նավահանգիստը գտնվում է Չիլիում, Պունտա Արենասն է։ Ինչպես նշեցի, հայտնագործվել է առաջինը և առաջինը անցել է Ֆերնան Մագելանը 1520 թվականի նոյեմբերի 1-ին, և հենց նրա անունով էլ կոչվել է Մագելանի նեղուց։ Շատ հետաքրքիր է, բայց նաև ինձ թվում է ոչ պակաս հետաքրքիր է նաև Ռիո դե Ժանեյրոյի պատմությունը, և բոլորս էլ գիտենք այնտեղ այն ֆեստիվալները, սամբա, բաճաչա, մի խոսքով այն բոլոր պարային տեսակները և այն գեղեցիկ աղջիկները, կրակոտ, իհարկե նաև ծովափները, հարգելի բարեկամներ, Հիսուս Քրիստոսի արձանը իհարկե սարի վրա, և այս ամենը գտնվում է Ռիո դե Ժանեյրոյում։ Պորտո Ռիո դե Ժանեյրո հաճախ կոչում են նաև պարզապես Ռիո, Բրազիլիայի այսպես երրորդ մեծագույն քաղաքն է, որը մեծությամբ երրորդն է Անգլիայի, այսպես հարավային Ամերիկայում, և բնակչության կազմով 6.3 միլիոն մարդ, ինչը նրան դարձնում է 6-րդ խոշորագույն քաղաքը Ամերիկայում և 26-րդ աշխարհում։ Քաղաքը մոտ 2 տարի եղել է Բրազիլիայի մայրաքաղաքը, 1763-ից և 1815-ը պորտուգալական գաղութատիրական ժամանակաշրջաններում, իսկ 1815-ից 1960 թվականները եղել է անկախ Բրազիլիայի մայրաքաղաք։ Ռիոն անվանում է նաև Չեդի դե Մարվելա Հաուս, կամ որը այսպես նշանակում է հրաշալի քաղաք։ Ռիո դե Ժանեյրոն հայտնի է նաև իր այսպես տուրիստների թվով, որովհետև այն ինձ թվում է հարավային Ամերիկայում ամենամեծ այսպես թվով տուրիստներ ընդունող տուրիստական քաղաքն է։ Տեսարժան վայրերից առավել հայտնի են Բարրա դե Տուժիկան, Կոպակաբական, Իպատայեմաբան, ինձ թվում է հարգելի բարեկամներ, դուք էլ լավ չեք կարողանում լսել, թե ինչ եմ ասում, և Լեբոլան։ Սնանք այն հիմնական մեծ տեսարժան վայրերն են, որոնց նաև շատ թվով տուրիստներ են ընդունում, և այլ տեսարժան վայրերից շարքում կարելի է առանձնացնել Քրիստոսի արձանը Կորկոդավա լեռան վրա, այսպես Ռիոյի հենց վերևի մասում, հովանավորչության այսպես տեսքով նայում է քաղաքին։ Ռիո դե Ժանեյրոյում անցկացվում են 2016 թվականի ամառային օլիմպիական խաղերը, որոնք առաջին անգամ անցկացվելու են հարավամերիկյան քաղաքում, և հենց այդ քաղաքներից մեկն էլ ընտրվեց Ռիոն և անցկացվեց հենց այնտեղ։ Ռիո դե Ժանեյրոյում անցկացվել 2016 թվականի ամառային օլիմպիական խաղերը, իսկ ի դեպ նաև նշենք, որ դա առաջին անգամ էր, որ հարավամերիկյան երկրներում անցկացվում օլիմպիական խաղերը, և այդ ժամանակ էլ ընտրվեց հենց Ռիոն և անցկացվեց այնտեղ։ Գնում ենք Ռիո դե Ժանեյրո, հարգելի բարեկամներ, ի դեպ ես ասեմ, որ նաև Հայաստանի քաղաքացիների համար չկա վիզային այսպես ռեժիմը, կարող եք առանց այսպես ունենալու վիզա, կարող եք պարզապես գնել տոմսը և գնալ, բայց մի թերություն կա, որ տոմսն է շատ թանկ, հարգելի բարեկամներ, բայց այնուամենայնիվ գնացեք այնտեղ և վայելեք ձեր հանգիստը։ Իսկ մենք շարժվենք առաջ, հարգելի հեռուստադիտողներ, դուք մնացեք Fortuna մարզայինի եթերում, քանի որ հաջորդ բաժինը մեզ մոտ տատիկի դեղատոմսն է։ Նուրը հնագույն ժամանակներից հայտնի է որպես անեմեայի դեմ պայքարի լավագույն միջոց։ Մարդկանց, ովքեր տարապում են սակավայրունությամբ, բավական է օրը 3 անգամ ուտելուց 30 րոպե առաջ օգտագործել կես բաժակ նրան հյութ։ Տոմատիտի դեպքում օգտակար է ողողել բերանն ու կոկորդը նրան չորացած կեղևի ջրային թուրմով կամ նրան հյութով։ Դրանք հեռացնում են ցավը, իսկ օրգանական թթուները ոչնչացնում են ինֆեկցիան։ Նրան սերմերը հիպերտոնիկների համար իսկական գտնված գանձ են, քանի որ դրանք շատ փափուկ իջեցնում են զարկերակային ճնշումը, օրգանիզմի վրա չթողնելով ոչ մի կողմնակի ազդեցություն։ Իսկ նրան պտղի չորացած թաղանցները ավելացնելով թեյի մեջ հանգստացնում են նյարդային համակարգը, ազատում անհանգստությունից, կարգավորում գիշերային քունը։
Թեթևակի բովազնրան կեղևը կարաքի կամ ձիթապտղի յուղի հետ խառնած հրաշալի միջոց է մաշկի չորության, ուգրիների և թարախային ցավի դեմ։ Իսկ չորացած կեղևի փոշով կարելի է էֆեկտիվ բուժել այրվածքները, ճաքերն ու քերծվածքները։ Չորացած կեղևների թուրմը հրաշալի միջոց է տարբեր տեսակի բորբոքումների դեմ՝ երիկամներ, լիարդ, հոդեր, գինեկոլոգիական օրգաններ և այլն։ Նրանց համար, ովքեր աշխատում են ռադիոակտիվ իզոտոպների հետ կամ աշխատում են բարձր ռադիոակտիվության գոտիներում, ծննդակարգի անփոխարինելի բաղադրիչ է նռնի հյութը։ Նուրն իր անունը ստացել է թանկարժեք նռնաքարի նմանության համար։ Նռնենին օգտակար է իր ամեն մի մասնիկով, որպես դեղաբույս են ծառայում նռնենու պտուղները, կեղևը, արմատը, ծաղիկները։ Այս միրգն իսկապես թագավորական միրգ է։ Նռան հատիկների հյութը շատ հարուստ է ասկորինաթթվով, այլ մրգան նյութերով, շաքարով ու տանինով։ Դրանից պատրաստում են գինի, շամպայն և գրենդային կոչվող խմիչքը, որն ըստ էության նռան հյութն է։ Նուրը ծաղկում է մայիսից մինչև աշուն, պտուղը հասունանում է սեպտեմբերի վերջին։ Նռան ծաղիկներից ստացված ներկը օգտագործում են բնական գործվածքների ներկման համար։ Նուրը պետք է հավաքել հասուն վիճակում։ Նռան հյութը պարունակում է 8-19% շաքար, C վիտամին։ Այսօր ձեր դատին հանձնվեց ևս մեկ օգտակար միրգ։ Զուզաննա Նալբանդյան, Բացենյակ։ Բարի լույս և բարի առավոտ, հարգելի հեռուստադիտողներ, եթե հենց նոր եք միացել մեզ, ապա այժմ մենք գտնվում ենք տատիկի դեղատոմս բաժնում։ Այս անգամ տատիկը մեզ ուղարկել է այնպիսի դեղատոմսեր, որոնց մեջ հիմնական բաղադրիչը նուրն է։ Եվ այսպիսով անեմիայի դեպքում առաջարկում ենք բաղադրատոմս, որը կատարելով դուք իսպարկ վերացնեք այդ հիվանդությունը։ Միմյանց խառնեք 200 մլլ նռան, 100 մլլ կիտրոնի, խնձորի, բազուկի, գազարի հյութերը, ավելացրեք 50 գրամ մեղր։ Օգտագործելուց առաջ խառնեք այս ամեն ինչը, այդ զանգվածից 2 ճաշի գդալը լուծեք 100 գրամ գոլ ջրի մեջ և խմեք օրը 3 անգամ։ Մրսածության դեպքում տատիկը առաջարկում է հետևյալ դեղատոմսը։ Խառնեք միջին չափի 2 նռան և 1 սոխի հյութերը, խմեք սնունդը ընդունելուց առաջ, սա 1 օրվա չափաբաժինն է։ Հավկուրության դեպքում առաջարկում է հետևյալը. Օրվա ընթացքում խմեք 100 մլլ նռան հյութ, ցանկալի է այն լուծել ջրի հետ 1:1 հարաբերությամբ, խմեք ծողիկներով։ Իսկ հիպերտոնիայի դեպքում քնելուց առաջ լուծեք 1 թեյի գդալ մեղրը 50 մլլ ջրի մեջ, ավելացրեք նույն քանակությամբ նռան հյութ, կանոնավոր օգտագործելու դեպքում կկարգավորվի արյան ճնշումը։ Կան հակացուցումներ, իհարկե նաև ստամոքսի խոցի, քրոնիկ փորկապության և թութքի դեպքում չի կարելի օգտագործել նոր, որովհետև նրա մեջ թթվային մասը նաև բարձր է և կարող է առաջացնել խնդիրներ։ Իսկ ձերքի քսուկներ, այսպես կարելի է պատրաստել, և մանկական ձերքի քսուկին ավելացնում ենք մի քանի կաթել նռան հյութ, վիտամիններ Ա, Ց և կիտրոնաթթուն սպիտակեցնում, թարմացնում են և սնուցում են մաշկը։ Իսկ նռան հյութի պարբերական օգտագործումը կպաշտպանի մաշկը վաղաժամ ծերությունից, եթե իհարկե չունեք անհատական անընկալության, այսպես ալերգետիկ ինչ-որ խնդիրներ չունեք։ Եվ լոգանք ոտքի համար կես նռան կեղևի վրա 2 բաժակ գերման ջուր ենք լցնում, 15 րոպե պահում ենք թեժ կրակի վրա, ապա քամում ենք, լցնում ենք թասի մեջ, ավելացրեք գոլ ջուր և ոտքերի լոգանք ընդունեք, վերականգնում է մաշկի առանձգականությունը և օգնում է, որպեսզի այսպես հոգնածությունը էլ ավելի շուտ հեռանա ձեր ոտքերից։ Այնպես որ շնորհակալություն ենք հայտնում մեր շատ սիրելի տատիկներին այս հետաքրքիր բաղադրամիջոցները մեզ հրամցնելու համար և ասում ենք առողջ եղեք նաև դուք, որովհետև դուք մեզ դեռ շատ պետք եք։ Այո, հարգելի հեռուստատեսողներ, ներկայացրեցինք նրան օգտակարության և հակացումների մասին, իսկ դուք մնացեք Ֆորտունա մարզայինի եթերում, այժմ մեր ռեժիսորը ձեզ է ներկայացնելու օգտակար տեսանյութեր։ Այսօրվա եթերաժամի վերջին բաժնում են գտնվում հարգելի հեռուստադիտողներ և ձեզ ենք ներկայացնելու մի շատ սիրելի նյութ, քանի որ այսօր նոյեմբերի 1-ին Ալեքսանդր Սպենդարյանի ծննդյան օրն է։ Ալեքսանդր Ստեփանոսի Սպենդարյանը ծնվել է 1871 թվականի նոյեմբերի 1-ին Կախովկայում և մահացել է 1928 թվականին Երևայում։ Երևանում հայ մեծ կոմպոզիտոր է, ում անունով է կոչվում նաև Երևանի օպերայի և բալետի պետական ակադեմիական թատրոնը,
ՀԽՍՀ ժողովրդական արտիստ է 1926 թվականից։ Ալեքսանդր Սպենդարյանը երաժշտական ունակությունները ժառանգել է դաշնակահար մորից, եւ այժմ ես կասեմ հենց նրա խոսքերը. «Իմ մանկության եւ պատանեկության տարիների երաժշտական ազդեցություններից ամենաուժեղը մորս դաշնամուր նվագելն էր, ինչը ես շատ էի սիրում ու կնդրել եւ ինչն անկասկած իմ մեջ սեր արթնացրեց դեպի երաժշտությունը»։ Այո, անվանի մեծ հայ արվեստագետը բոլոր ժամանակների համար եւ շատ ստեղծագործների համար նաեւ ստիմուլ, որպեսզի նույնպես նրան կարողանան ստեղծագործել, եւ 7 տարեկանից ստեղծագործել է, 9 տարեկանից նվագել է դաշնամուր, իսկ ավելի ուշ նաեւ Ջութակ 1890 թվականին ավարտել է Սինֆերպոլի գիմնազիան, 1895 թվականին Մոսկվայի համալսարանի իրավաբանության ֆակուլտետը։ Ստեղծագործական առաջին փորձերն արել է այն տարիներին, երբ եղել է ուսանողական նվագախմբի կոնցերտ մաստեր։ 1901 թվականից Սպենդարյանը մշտապես բնակություն է հայտնում համարում Ղրիմում, որտեղ խծավալել է դիրիժորական մեծ գործունեություն եւ մշակել է ժողովրդական երգեր եւ պար եղանակներ, իսկ Յալթայի նրա տանը հաճախ հավաքվել են ժամանակի խոշոր գրողներ եւ արվեստագետներ՝ Լև Ստալստոյ, Ֆյոդոր Շայլյապին, Մաքսիմ Գորկին, Անտոն Չեխով, Ալեքսանդր Գլազուրև եւ այլ հայտնի անվանիներ։ Իսկ ահա որպես կոմպոզիտոր Սպենդարյանը ձևավորվել է ռուսական եւ հայկական մշակույթների համատեղ ազդեցությամբ։ 1894 թվականին Սպենդարյանը գրել է «Այվարդ» ռոմանսը, 1902 թվականին «Ձկնոր Սնուփերին» եւ նվագախմբի համար է գրել «Բալադը», 1911 թվականին «Էդելվեյս» մելոդեկլամացիան է գրել Մաքսիմ Գորկու տեքստերով։ Կոմպոզիտորը մտերիմ է եղել Մարտիրոսարյանի, Հովանես Թումանյանի, Ավետիք Սահակյանի, Վարդգես Սուրենյանցի, Ռոմանոս Մելիքսյանի, Ալեքսանդր Թամանյանի հետ։ 1905 թվականին բաց նամակով բողոքել է Սանկտ Պետերբուրգի կոնսերվատորիայի պրոֆեսորական կազմից Ռիմսկի-Կորսակովին հերացնելու համար, եւ Սպենդարյանը գրել է խորհրդային միության առաջին դասական ալմաստ օպերան, որը առաջին անգամ բեմադրվել է 1930 թվականին Մոսկվայի մեծ թատրոնում, ապա Օդեսայում եւ Թիֆլիսում։ Երևանի Օպերայի եւ Բալետի թատրոնը 1933 թվականին բացվել է Ալմաստ օպերայի ներկայացումով։ Այո, եւ իրոք որ Սպենդարյանը մեծ դեր է խաղացել հայկական այսպես կոմպոզիտորական դպրոցի, նրա գեղագիտական սկզբունքների, ոճական առանձնատկությունների ձևավորման վրա անդառնալի իրոք հետք է թողացել, որոնք այսօր նաեւ համարվում են նրա արած գործերը հիմնականում դասական են եւ համարվում են դասական նաեւ երաժշտության սիմֆոնիայի հիմքը։ Սպենդարյանի Ղրիմի էսքիզները, Երևանյան էտյուդները եւ այլ գործեր հայկական սիմֆոնիայի երաժշտության դասական նմուշներից են։ Երևանում է գործում Սպենդարյանի տուն-թանգարանը, նրան ուղի կոչված Երևանի օպերայի եւ բալետի թատրոնը, որի առջեւ տեղադրված է նրա արձանը, իսկ երաժշտական տան դպրոցի դիմացը նրա կիսանդրին է։ Հրատարակվել է Սպենդարյանի լիակատար ժողովածուն 11 հատորով։ Այո, նաև մենք հայերս իհարկե հպարտանալու շատ տեղ ունենք, մենք գալիս ենք դարերի խորքից, մեր երաժշտությունը ունի տառապանք, ունի նաև հպարտություն, ունի այն ժողովրդի, այն մարդկանց սերը, այն համոզիչ արտահայտչամիջոցները, որ մենք կանք, մենք կլինենք եւ դեռ նորից կշատանանք եւ իհարկե կստեղծագործենք մի փոքր բուրը, այսպես հող, բայց լիքը տաղանդավոր մարդիկ, որոնցից մեկը հենց Ալեքսանդր Սպենդարյան։ Եվ առաջին հերթին մենք պետք է շնորհավորենք մեզ, մեր հեռուստադիտողներին, քանի որ Ալեքսանդր Սպենդարյանի ժառանգությունը կրողները մենք ենք, եւ պետք է փորձենք ինչքան հնարավոր է պահենք եւ պահպանենք։ Այսօրվա համար պատրաստել էինք այսքան հարգելի հեռուստադիտողներ, մնացեք Ֆորտունա Մարզայինի եթերում եւ հիշեք, որ յուրաքանչյուր աշխատանքային օր բաց սենյակի ձեզ ասում են բարի լույս եւ բարի առավոտ։ Այսօրվա համար այսքանը։ Եվ մեկ-մեկ էլ ասում ենք հաջողություն։ Մնացեք բարով։